բացի մա դեմքի վրա այդ նասվածները չեն իրեն, նասվածները թեև արձանագրված են, հա, համապատասխան ուժ հաստատությունում ստացել եմ ես, եւ այս իրավիճակում ուրեմն կարող են նաեւ վերջնես նասված տան։ Որ հատվածներ են դուք վնասվածներ։ Հարգելիներս, ուրեմն ես նաեւ կուզենամ ասեմ, որ բոլոր մանրամասները մենք արդեն նախաքննության փուլում մանրամասն կներկայացնենք։ Իմ նպատակն է, որպեսզի ստեղծված իրավիճակը մամուլին ներկայացնենք եւ հասարակությունը տեղի իրազեկվեր, թե ինչումն է բանը։ Բոլոր մանրամասների մասին, թե հարված եղել է, հարված չի եղել, քաշ քշուկ եղել եւ այլն, մենք ավելի մանրամասը կներկայացնենք նախաքննության փուլում, թույլ տվեք օգտվել իմ այդ իրավունքին։